Ասենք, եթե գործուղվում ես, դու պիտի գաս հաշվետվություն ներկայացնես, որն է պրոդուկտը։ Հիմա ես հարց եմ տալի Արաբատ Միրզոև, այդ տղա, որն է այդ Ուգանդայի նախարարի հետ քո հանդիպման պրոդուկտը։ Դա ի՞նչ ա տվել Հայաստանին, որ դու Հայաստանի պետական բյուջեի հաշվին տես կայֆերի մեջ ես։ Էս է ամբողջ խնդիրը։ Այսինքն այսօր որ սրանք խոսում են այդ համակարգային կոռուպցիա, սենց համակարգային կոռուպցիա երբեք չի եղել, հարգելի Լուսինե։ Երբ որ պետական բյուջեի միջոցները ծախսվեն բացարձակապես անիմաստ ուղղություններով։ Վատնել, այսինքն դա նշանակում է վատնել, ճիշտ է, պարոն Պետրոսյան։ Ինչ է նշանակում 600 միլիոն դրամ տալ հրապարակում տոնածառ կառուցելու համար, սարքելու համար։ Այդ 600 միլիոն դրամով քանի կենսաթոշակառուի կարող էին ամանորյա, ասենք, նվիրատվություն անել, չգիտեմ, ասենք ամեն մեկին թեկուզ մի 50,000 դրամ, հələ բաժանեք, տեսեք, քանի հոգի է կազմում 600 միլիոն դրամը։ Ինչ տոնածառ, արա, ով էսօր հավես ունի։ Մեկը ես ոչ գնալու եմ, ոչ մասնակցելու եմ։